խնդրեմ, Արեն ջան, գաս էստեղ, Գոռ ջան, գաս էստեղ։ Օրհնենք Գոռին ու ճանապարհենք բանակ։ Ամսի 20-ին, ամսի 20-ին Գոռին էլ են տանում բանակ։ Ասում է, չենք կարող ավանդությունը չխախտենք։ Արեն ջան, խնդրեմ, որ դու աղոթես, հա։ Իմ մոտ դեժավյու է։ Մոտ ոնց որ դեժավյու լինի, անցած տարի ժամանակ Գևին ճամփեցինք, հիմա Գոռին ենք ճամփում։ Աստված բարի է։ Նայ ինչ մեծ ընտանիք է քեզ սպասում։ Գոռ ջան, օրհնենք քեզ ու հանձնենք Աստծո ձեռքերի մեջ եւս մեկ անգամ։ Ես մի սաղմոս կկարդամ ու կուզեմ, որ այս սաղմոսը ամեն ժամանակ քո աչքի առաջ լինի, Գոռ ջան։ Երեկվանից իմացա, որ պետք է աղոթեմ ու խոսք էի ուզում Տիրոջից ու նոր մի 5-10 րոպե առաջ Տերը այս սաղմոսը տվեց, որ ինչ դժվարություն էլ կունենաս, նեղություն, եթե ինչ-որ բանի առաջ կկանգնես, 121 սաղմոսը միշտ սրտիդ մեջ պահի։ Ու ես կկարդամ։ Ես բարձրացնում եմ իմ աչքերը դեպի սարերը, որտեղից պիտի գա իմ օգնությունը։ Իմ օգնությունը Տիրոջից է, որ արարեց երկինքն ու երկիրը։ Նա չի թողնի, որ քո ոտքը սահի, քո պահապանը չի քնի։ Ահա Իսրայելի պահապանը, որ չի ննջելու եւ չի քնելու։ Տերը քո պահապանն է, Տերը քեզ հովանի է քո աջ ձեռքի մոտ։ Ցերեկն արեգակը չի զարկելու քեզ, ոչ էլ լուսինը գիշերը։ Տերը պիտի պահպանի քեզ ամեն չարից։ Տերը պիտի պահպանի քո երթ ու դարձը այսուհետև մինչև հավիտյան։ 121 Սաղմոս միշտ հիշի, մոտդ պահի, սրտիդ մեջ։ Եկեք աղոթենք, եկեք նախ գոհանանք մեր Գևի համար ու Տերը թող օրհնի քեզ քո աղոթքների համար ու ամեն մեկիս, ու ոչ միայն մեր Գևի Գոռի, այլ բոլոր զինվորների համար, ու թող դա շարունակական լինի ամենօրյա աղոթքիդ մեջ, սիրելիս։ Եկեք աղոթենք։ Տեր ջան, շնորհակալ ենք, շնորհակալ ենք այս օրվա համար, որ ունենք ախպեր, որ պետք է գնա ու ծառայի մեր երկրի համար։ Ու ոչ միայն նա այդ պարտքն ունի, այլ ունի նաև հոգևորում պարտք։ Այն պարտքը, որ սեր ա պարտք, Քրիստոսի սերն ա պարտք, ու թող այդ սերը մարդիկ տենան, թող ամեն մի նրա կողքի, ամեն մի անձ, նրա շրջապատը, բոլորը տենան Գոռի մեջ Քրիստոս, Քրիստոսի տղամարդկային բնավորությունը, այն թասիբը, այն ուղղությունը, այն որ կոմպրոմիս չունենա ոչ մի մեղքի հետ, Հիսուսի անունով, որտեղ որ նա ոտքը դնի, թող Տիրոջ համար վերցնի ու գրավի Հիսուսի անունով։ Տերն ա քո պաշտպանը ու միշտ թող հայացքդ լինի Տիրոջ վրա։ Ու այն ինչ որ նրա կամքն ա, այն ինչ որ մեր թանկ Տիրոջ կամքն ա քո կյանքում, ոչ մեկ չկարենա խանգարի։ Մենք արգելում ենք Հիսուսի անունով ամեն սխալ խոսք, ամեն ծուղակ, որ պատրաստված կարա լինի Տիրոջ կամքից դուրս գալու համար։ Եւ ասում ենք Տիրոջ ձեռքը, Տիրոջ կամքը ու նպատակը Գոռի կյանքում Հիսուսի անունով։ Ամեն, ամեն։ Տերն օրհնի շատ։ Փառք Հիսուսին։